Քննարկում ենք հարց համար 40-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 26-ի համար 355 լեհ որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարց զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, նորից հարցը վերաբերվում է արտադրողականությանը, բայց այս դեպքում արդեն տնտեսության մյուս ճյուղերի արտադրողականությանը։ Այս տարի ձեր նշած կառավարության ծրագրի մեջ, կառավարության որոշման մեջ նշանականից փոփոխություն ենք արել եւ ընկերություններին, մշակող արդյունաբերության ոլորտում գործող ընկերություններին առաջարկել ենք թարմացնել իրենց սարքավորումները եւ հոսքագծերը, եւ կառավարությունը պարտավորվել է սուբսիդավորել ֆինանսական ծախսերի մեծ մասը, այսինքն վարկային կամ լիզինգի տոկոսները։ Ասեմ ձեզ, որ այդ ծրագիրը բավական հաջող արդեն ընթանում է, բնականաբար որոշ ժամանակ անհրաժեշտ էր ընկերություններին, որպեսզի իրենք բանակցային, բայց արդեն ունենք 200-ից ավելի շահառու և 11 միլիարդից ավելի գործարք կնքված, բայց խոշոր գործարքները դեռ առջևում են։ Մենք այս ծրագիրը թույլ է տալիս մինչև 10 միլիարդ դրամի նոր սարքավորումներ կամ հոսքագծեր ձեռք բերել, և կառավարությունը 3 կամ 3.5 տարի սուբսիդավորում է վարկային կամ լիզինգի տոկոսները։ Մեր առաջարկվող փոփոխությունը բաղկացած է երկու մասից։ Առաջինը, մենք արդեն եղած ծրագիրը առաջարկում ենք ընդլայնել և ներառել նոր ոլորտներ։ Ես ձեր թույլտվությամբ կարդամ այդ ոլորտները։ Մի քիչ հետո կարդամ, բայց և երկրորդ… Դուք միջև գտնեք դա, ես ընդհանրապես ասեմ, որ մենք նաև կառավարության նիստում շատ ենք բարձրաձայնում են հարցը, որ մի շարք ուղություններով մեր ընդունած ծրագրերը իրականացման առումով տեմպեր այդքան էլ լավ չեն։ Կարծում եմ լիզինգի ծրագիրը այն ծրագրերից մեկն է, որը բավական լավ է իրագործում, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում, որովհետև տարբեր բնակավայրերում գյուղական, թեկուզ վիզուալ արդեն երևում է, որ թարմ տեխնիկայի առկայությունը, և դա կարծում եմ շատ լավ իրողություն է, որը մենք պետք է զարգացնենք։ Հիմա կառավարության այս որոշմամբ մենք ընդլայնում ենք ոլորտները, ընդ որում լիզինգի ծրագիրը վերաբերվում էր միջև այժմ, մենք գյուղատնտեսության ոլորտում այդպիսի ծրագիր ունենք, մենք արդյունաբերության ոլորտում այդպիսի ծրագիր ունենք, և հիմա նաև ընդլայնում ենք ներառելով մի շարք այլ ոլորտներ։ Համեցեք, պան Գրիգորյան։ Վարչապետ, հիշեցնեմ, էլի մենք միջոցառում 1 և միջոցառում 2 ունեինք, COVID-ի հետևանքների հակազդման միջոցառումների իրականացման սցենար որպես, ըստ էության, այդ փաստաթղթերի էվոլյուցիան սա հերթական փուլն է։ Ինչ որ պահի մենք սուբսիդավորվող գործարքների շրջանակը բերեցինք ըստ ոլորտների և կենտրոնացրեցինք լիզինգի գործարքների վրա, որպեսզի այդ փուլում արդեն սարքերի պարկ կթարմանա, հիմա Էկոնոմիկայի նախարարությունը առաջարկում է նաև ընդլայնել շրջանակը, թե ոլորտային իմաստով, թե ձեռնարկությունների, ընդհուպ մինչև գիտություն, ընդհուպ մինչև առողջապահություն, ստեղ առողջապահական նպատակով նույնիսկ, երբ որ ներմուծվում է սարքավորում կամ սարք, այս արտոնություններից ոլորտը սկսում է օգտվել։ Համեցեք, պարոն։ Այդ ոլորտներն են, ինչպես արդեն նշեցի, մշակող արդյունաբերությունը, և դրան գումարվում է հանք արդյունաբերությունը և հանքերի շահագործումը, տեղեկատվություն և կապ, շինարարություն, փոխադրում և պահեստային տնտեսություն, այս շատ են կարևորում, պարոն վարչապետ, հաշվի առնելով լոգիստիկ խնդիրները, մասնագիտական, գիտական և տեխնիկական գործունեություն,
կրթություն, առողջապահություն եւ բնակչության սպասարկում։ Այս վերջինի մասով կարող եմ ասել, որ երբ մենք ծրագիրը սկսեցինք, մի շարք հիվանդանոցներ մեզ դիմեցին, որպեսզի ընդլայնենք եւ իրենք կարողանան նաեւ իրենց սարքավորումները թարմացնել եւ նոր սարքավորումներ գնել, եւ կարծում եմ, որ իրենց կողմից էլ պահանջված կլինի։ Ծրագրի երկրորդ բաղադրիչը իրականում ուղղված է տնտեսության արտադրողականության մեր երկրորդ գործիքին, այսինքն ներգրավել ընկերություններում բարձրակարգ մասնագետներ։ Եվ բարձրակարգ մասնագետ ասելով, մենք ի նկատի ունենք, նկարագրել ենք, թե որոնք են այն ընկերությունները, որտեղ աշխատած մարդկանց մենք համարում ենք բարձրակարգ մասնագետներ, եւ եթե հայկական ընկերությունները ներգրավում են դրսից այսպիսի բարձրակարգ մասնագետների, ապա կառավարությունը սուբսիդավորում է իրենց հաշվարկված աշխատավարձի 20%-ը, ոչ միայն աշխատանքային փորձին է վերաբերում, այլ նաև լավ կրթությանը։ Աշխարհի 400 լավագույն համասանները ավարտած մարդկանց ևս վերաբերում է այս արտոնությունը։ Բացի դրանից, այն մարդիկ, ովքեր ունեն դոկտորական աստիճան, եւ դա արդեն վերաբերում է ընկերությունների ներսում գիտական աշխատանքին, որը մենք ևս կարևորում ենք, կառավարությունը պատրաստ է սուբսիդավորել 50% իրենց հաշվարկված աշխատավարձի, իսկ եթե այդ մարդիկ դասավանդում են նաեւ համասարանում, ապա համասարաններում կամ բարձրագույն ուսումնական հաստատություններին, ապա այդ աշխատավարձի, այսինքն համասարանների կողմից վճարված աշխատավարձի 70%-ը։ Ես մի օրինակ եմ ուզում բերել, մոտ երկու շաբաթ առաջ Հայաստան էր այցելել Advanced Micro Devices ընկերության պատվիրակությունը, և երբ ես իրենց ներկայացրեցի այս ծրագիրը, իրենք շատ ոգևորվեցին, ասելով, որ քանի որ իրենց աշխատանքը կամ իրենց աշխատանքային գործունեությունը Հայաստանում շատ փոխկապակցված է նաև կրթական ծրագրերի հետ, ապա իրենք այսպիսի ծրագրի առկայության պարագայում Հայաստան կբերեն այնպիսի մասնագետներ, ովքեր նաև համասարաններում կդասավանդեն, ստեղծելով հենց այն կրթական ծրագրերը, որոնց արդյունքում կպատրաստվեն մասնագետներ, որոնք անհրաժեշտ են իրենց։ Այսօր այդ ընկերությունը Հայաստանում ունի մոտ 90 աշխատակից, և գիտեք, խոշորագույն ընկերությունը Intel-ի ուղիղ մրցակիցը, և պատրաստվում է ընդդայնել իր գործունեությունը Հայաստան։ Կարծում եմ, այսպիսի ընկերություններ էլի կլինեն։ Շատ լավ, բայց էլի ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավեր, այս ծրագրերը, որ ընդունում ենք, լավ է, բայց էլի մեր խնդիրն է, որ ծրագրի յուրաքանչյուր պոտենցիալ շահառու իմանա ծրագրի մասին, մենք այս խնդիրը չենք լուծում, չենք լուծել, մարդիկ էլի գնում ենք գյուղերով, փողոցներով, տներով, մարդկանց հետ շփվում ենք, ասում ենք տեղյակ եք սենց բանից, մարդիկ նայում են, չեն լսել նույնիսկ։ Մենք պիտի մեր բոլոր պետական ռեսուրսները դնենք, մարդկանց ներկայացնենք, հիմա գիտնականի ծրագիրը գիտնականին, գյուղացու ծրագիրը գյուղացուն, շինարարի ծրագիրը շինարարին, արտադրողի ծրագիրը արտադրողին, մենք չենք անում, մեզ թվում է կառավարության նիստում եկանք, ասցինք, խոսացինք, ներկայացրեցինք 10 րոպե, մարդին գիտենք, այդպես չի, դա ընդունելուց հետո մեր գործը երկու ուղղությամբ պիտի գնա, առաջինը տեղեկատվությունը հասցնել մարդկանց և մոնիտորինգ իրականացնել, թե ծրագիրը ոնց է աշխատում, որտեղ